Բարի օր, ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Ամուսարի գործով քնչական խմբի ղեկավար Յուրա ԵՒանյանը դարձյալ մամուլի ասուլիս է տալիս քնչական կոմիտեի նախագահի հանձնարարությամբ։ Նա այսօր փաստացի կրկնել է, չնայած փորձագետների մատնանշած խնդիրներին, ամուսարի հարցում ռիսկերը կառավարելի են։ Թերեն համապատասխան հետագործումները անվստահելի, հետևաբար հարցին, թե արդյոք հանքավայրի ընդհանուր շահգործումը կարող է ընդհանուր համարվել անվտանգ, հնարավոր չէ պատասխանել։ Եվ բնապահպանները հարց են բարձրացնում, ինչպես է դուք սրավից է դուք, որ վտանգ չկա։ Ես նորից քիչ առաջ, մի քանի վայրկյան առաջ հենց այդ մասին նշեցի, որ առաջնային պլանը նեղում այն միջոցառումների համակարգը, որոնք պիտի կանխեն արկա վնասները և վտանգները, և նորից եմ կրկնում, որ մեղման միջոցները, որը իր նախատեսել է Լիդիան ընկերությունը, փորձագետների կողմից գնահատվել են ողջամիտ, համապատասխան, միաժամանակ առաջարկվել են լրացուցիչ միջոցառումներ, և փորձագետները նշում են, որ եթե այդ ամբողջ համակարգը կիրառվի նախագծված պատշաճ, ապա բնապահպանական ռիսկերը կլինեն կառավարելի, և եթե բնապահպանական ռիսկերը կլինեն կառավարելի, նշանակում է վնաս չկա, որպեսզի մնալ չափենք, թե վնասը ինչ արժանի է։ Քնչական կոմիտեն խոստացել էր հրապարակել մանրամասներ այդ մեղման միջոցներից, և երբ այդ քնչական հենց կոմիտեի կայքեջում հայտնվեց տեսանյութ մեղման միջոցների մասին, հերթական սկանդալը ծագեց, քանի որ բնապահպանները պարզեցին, որ դա հենց Լիդիան ընկերության պատրաստած հոլովակն է։ Չկա արդյոք այստեղ շահերի բախում, այսօր հետաքրքրվել են լրագրողները։ Եթե դուք ուշադիր նայեք այդ տեսանյութը, ապա քնչական կոմիտեն որևէ գնահատական չի տալիս այդ մեղման միջոցին, դա լավ է թե վատ է։ Քնչական կոմիտեն վարույթի շրջանակներում վարույթ իրականացնող մարմինը իրավասու է հանձնարարել տարբեր կողմերին ցուցաբերելու որևէ հարցի պատասխանաբարձրանման համար, որևէ հարցի համար աջակցություն, և այդ առումով Լիդիան ընկերության կողմից Լիդիանը նույնպես հրավիրվել են ոչ միայն Լիդիանի մասնագետներին, այլև տվյալ ոլորտի մասնագետներ քնչական կոմիտեի կողմից, և ժամանակային առումով այդ տեղբաները, այդ տեսագրությունները օգտագործվել են ընդհանուր վիդեոյի կազման մեջ, թողեք ես շարունակեմ, էլի։ Հիմա խնդիրը ինչու՞ է կայանում, խնդիրը կայանում է մեղման միջոցի բովանդակությունը հանրությանը հասանելի դարձնելու մեջ։ Այսինքն, թե ինչ է դա իրենից ներկայացնում, ուշադիր եղեք, տվյալ տեսանյութում քնչական կոմիտեն որևէ գնահատական չի տալիս, թե լավ է, թե մի ընդհատեք ինձ, որևէ գնահատական չի տալիս, թե դա լավ է, թե վատ է, դրա գնահատականը մեղման միջոցի տալիս է փորձագետները, թե դա պատշաճ է, թե ոչ պատշաճ։ Քնչական կոմիտեն փորձել է պարզաբանել հանրությանը, թե ինչ բան է դալ շերտի տակ անցկացող այդ կավային շերտը, ինչ է նշանակում կապսուլավորում, ինչ է նշանակում ջրահեռացում, համակարգ և այլն։ Երեք հաջողվեց մարել Մալացիա առևտրի կենտրոնում շաբաթ օրը ծագած հրդեհը, 10 տուժած կա, նրանք բոլորը դուրս են գրվել հիվանդանոցներից, այժմ պարզվում են հրդեհի պատճառները։ Հրդեհի պատճառի մասին հստակ տեղեկատվություն դեռ չունենք, մեր հետաքննության վարչությունը համապատասխան գործառույթ է իրականացնում, ուսումնասիրություն են կատարում, և պատրաստ լինելու դեպքում նյութերն ուղարկվելու են դատախազություն։ Դա քանի օրում է տեղի ունենում այդ գործը։ Դա հնարավոր է կես օրում լինի, հնարավոր մի օրում նա ավելի շուտ լինի։ Իրավիճակից, դեպքից կախված, հիմա դրա համար ժամանակային ինչ-որ պատասխանատվության սահման չկա, ժամանակի խնդիր չկա այդ առումով, երբ որ նյութերը պատրաստ են լինում ամբողջապես, որ արժանի ուղարկել դատախազություն, ուղարկվում։ Ռազմական և քաղաքական գործիչ Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Վաղարշակ Հարությունյանը կրկին գեներալ-լեյտենանտ է, նա այդ կոչումից զրկվել էր 17 տարի առաջ Ռոբերտ Քոչարյանի հրամանագրով։ Անցած շաբաթ վարչապետ Նիկոլ Փաշինյանի միջնորդությամբ նախագահ Արմեն Սարգսյանը ուժը կորցրած է ճանաչել Քոչարյանի հրամանագիրը։ Վաղարշակ Հարությունյանը Հայաստանի ռազմական գերատեսչությունը ղեկավարել է 1999 թվականի հունիսից մինչև 2000 թվականի մայիս։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի կողմից
իրեն զինվորական կոչումից զրկելը Հարությունյանն անօրինական է համարում, իսկ հանրապետություն ընդդիմադիր կուսակցությունը, որին նա ընդհամակցում էր, որակել է դա որպես քաղաքական հետապնդում։ Ինքը Հարությունյանը առաջիկայում խոստացել է մամուլի ասուլիս տալ։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանն ասում է, տարիներ առաջ երկրորդ նախագահը սահմանադրությունը խախտելով Ապորինի որոշումը կայացրել, վրեժ լուծելով ընդդիմադիր գեներալից։ Այժմ արդարացիորեն Ապորինի այդ որոշումը չեղյալ է համարվել։ Պան Քոչարյան 17 տարվա դադարից հետո ի վերջո Վաղարշակ Հարությունյանը վերականգնեց գեներալ լեյտենանտի կոչումը, նրան այդ կոչումից զրկել էր Ռոբերտ Քոչարյանը, սակայն Նիկոլ Փաշինյանի միջնորդությամբ Արմեն Սարգսյանը անվավեր ճանաչեց Քոչարյանի այդ հրամանը։ Ինչպես եք գնահատում դուք ընդհանրապես այս որոշումը? Սկսենք այն բանից, որ Ռոբերտ Քոչարյանը ըստ սահմանադրության իրավունք չուներ կոչումը զրկել գեներալին, որովհետև գործող սահմանադրության պայմանագրումը հստակ գրված է, որ նախագահը շնորհում է բարձրաստիճան զինվորական կոչում, գեներալի կոչում, նա իրավունք չունի առանց դատարանի որոշման կոչումը զրկի գեներալին։ Այնպես որ Ռոբերտ Քոչարյանը հերթական անգամ խախտել է սահմանադրությունը, Վաղարշակ Հարությունյանի պարագայում դա ինքը ամենայն հավանականությամբ փորձում էր իր վրեժը լուծել Վաղարշակ Հարությունյանից, հերթական անգամ խախտելով սահմանադրությունը, բայց պարզապես իրավական առումով արդարացի որոշում կայացվեց հիմա, չեղյալ համարվեց Ռոբերտ Քոչարյանի Ապորինի հրամանագիրը։ Իդեպ նույնպես պետք է վերանայվեն, օրինակ Գագիկ Ջահանգիրյանի նույնպես կոչումից զրկել է Քոչարյանը հենց Մարտի 1-ին այդ իրադարձությունների հետ կապված նաև որոշ։ Եթե ասեմ, իրավական ջերմաչափեր կան, կարծեմ պարոն Ջահանգիրյանի հարցով ժողովրդի դատարանը հաջողություն է իրականացրել, ասենք այնտեղ ոչ կլինի, բայց բոլոր դեպքերում դրանք բոլորը նույն իրավական գործընթացներն են։ Իհարկե պարոն Ջահանգիրյանի կատմամբ Ապորինի որոշումն է պետք է վերացվի, ընդհանրապես Մարտի 1-ին Ռոբերտ Քոչարյանի բոլոր Ապորինի որոշումները պետք է վերանայվեն ամենից դրվի օրենքի շրջանակ։ Պարոն Քոչարյան, իսկ ձեր կարծիքով, քանի որ քաղաքական որոշում էր Վաղարշակ Հարությունյանին կոչումից զրկելը և նաև նույն քաղաքական որոշման արդյունքում նա նորից վերգտավ այդ կոչումները, ինչի արդյունքում էր, որ Քոչարյանը այդ որոշումը կայացրեց, ինչը ստիպեց նրան այսպես զրկել կոչումներից Հարությունյանին? Քոչարյանը ինքը հիշիաչար մարդ է և բոլոր այն պաշտոնյաները, որոնք ելնելով պետականության դրսևորումներից իրականացրել են իրենց պաշտոնման ընթացքում խիստ պետական որոշումները, որոնք չի համընկել Ռոբերտ Քոչարյանի Ապորինի կառավարման ժամանակահատվածի որոշ դրվագների հետ, Ռոբերտ Քոչարյանը երբ որ ունեցել է հնարավորություն, ինքը իր Ապորինի հրամանագրերով իրացրել է Ապորինի որոշումներ, որը շատ կարճ կյանք է ունենում որպես կանոն, և հիմա էլ Ռոբերտ Քոչարյանը իր կայացած Ապորինի որոշման համար է մեղադրվում, բայց Ռոբերտ Քոչարյանի Ապորինի որոշումները նաև ծանր են նստել մեր պետության և պետականության վրա։ Քաղաքական որոշման խնդիրը այստեղ հարցի ընդամենը մի մասն է, եթե գործ ունենք Ռոբերտ Քոչարյանի անձի այլ դրսևորումների հետ։ Պարզապես կա տեսակետ, որ մեղրի տարբերակը բարձրաձայնելու համար Ռոբերտ Քոչարյանը չներեց Վաղարշակ Հարությունյանին, որոշակի կապեր են նաև տեսնում հոկտեմբերի 27-ի հետո տեղի ունեցած իրադարձությունների հետ կապված, դուք տեսնում եք այս ամենի հետ նաև որոշակի կապեր Քոչարյանի որոշման։ Ես տեսնում եմ, Ռոբերտ Քոչարյանը չի ներում այն մարդկանց, որոնք իրենց կյանքի ընթացքում եղել են խիստ պետականամետ և պաշտպանել են պետության շահը, որը շատ դեպքերում չի համընկել Ռոբերտ Քոչարյանի կառավարման գաղափարախոսության հետ։ Որովհետև Ռոբերտ Քոչարյանը հասարակությանը հայտնի է որպես համալսարանը բազմիցս խախտող ղեկավար, և այդ խախտելը դա նշանակում է, որ ինքը միշտ թքած է ունեցել օրենքների վրա, այն էլ հիմնական օրենքի վրա։ Սա հերթական իր բազմաթիվ խախտումներից մեկն է ընդամենը, որտեղ Ռոբերտ Քոչարյանը իր պաշտոնման ընթացքում սահմանադրությունը խախտել է բազմաթիվ։ Սահմանադրական դատարանը օգոստոսի 29-ին գրավոր ընթացակարգով կքննի Մարտի 1-ի գործով առանցքային մեղադրյալ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի դիմումը։ Քոչարյանը բարձր դատարանին խնդրում է ստուգել քրեական դատավարության օրենսգրքի միաժամանակ երկու խափանման միջոց կիրառելու հիմքերի և քրեական գործի վարույթը կամ քրեական հետապնդումը բացառող հանգամանքների մասին հոդվածների սահմանադրականությունը։ Իրավապաշտպան Արթուր Սակունցը 3 հրայր Դամրազյանի կիրակնորի ավելուցական ծրագրի հյուրներ և անդրադարձել է նաև բարձր դատարան նախկին նախագահի և նրա փաստաբանների դիմումներին։ Առաջին անգամ մենք ունենում ենք պրակտիկա, երբ որ նախկին նախագահի նկատմամբ քրեական գործ է հարուցվում։
Եվ այստեղ իրավաբանական հարցեր են բարձրացվում սահմանադրության 2005 թվականի իդեպ սահմանադրություն, որը Ռոբերտ Քոչարյանը ընդունեց, որտեվ ես պետք է հիշեցնեմ հերթական անգամ, որ այդ հանրաքվեն մասնակցելն առավելագույնը 13-16%, հա, որտեվ ընդդիմության այն ժամանակ բոյկոտ էր հայտարարել եւ որ սահմանադրական հանրաքվեն չմասնակցեն, ինչեւե։ Եվ իր սահմանության մեջ ինքը ավելացրել էր հատուկ կետ 56-1-ը, այդպես էլ կարծեմ բանը թվ համարակալումը, որ հանրապետության նախագահը իր պաշտոնավարման ժամանակ եւ պաշտոնավարումից հետո չի կարող քրեական հետապնդման ենթարկվել պաշտոնից բխող գործողությունների իրականացման համար, հա, որը չկար 1995 թվականի սահմանադրության մեջ։ Եվ այն ժամանակ էինք մենք իհարկե նաեւ այդ հարցը բարձրացնում, որ սա հատուկ հոդվածը Ռոբերտ Քոչարյանը հատուկ իր համար է ընդունում, որ 2008 թվականի ժամկետը, երկրորդ ժամկետը լրանալուց հետո իրեն ապահովագրի ենթադրենք հնարավոր այն հարցերի բարձրացումից, որոնք կարող էին կապված լինել թե հոկտեմբերի 27-ի հետ կապված, թե 2003 թվականի հիշում եք հայտնի սահմանադրական դատարանի որոշման հետ, երբ որ ընտրության արդյունքները ասացին, այո, կեղծումներ կան, բայց չեն ազդել ընտրության արդյունքների վրա, բայց 1 տարի հետո պետք է անցկացվի վստահության հանրաքվե, որը այդպես էլ չանցկացվեց։ Այսինքն այստեղ մի հետարքի իրավաբանական խնդիր կա, թե արդյոք Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը կարող է կիրառվել Հայաստանի Հանրապետության նախագահի նկատմամբ, եթե նա ունի այսպես կոչված անձեռմխելիություն, իսկ այդ անձեռմխելիությունը պայմանավորված է նրա նախագահ լինելով։ Երևանից Ֆրանսիայում մեկնարկել է մեծ յոթնյակի գագաթնաժողովը, մինչ դրանում քննարկվում է Ռուսաստանը ձևաչափ վերադարձնել չվերադարձնելու հարցը։ Կիրակի օրը գագաթնաժողովին մասնակցել է Իրանի արտաքին գործերի նախարար Մոհամադ Ջավադ Զարիֆը։ Զարիֆի ներկայությունը անակնկալ է եղել ամերիկյան պատվիրակության եւ նախագահ Դոնալդ Թրամփի համար։ Մեծ յոթնյակի գագաթաժողովի ամենամեծ անակնկալը թերևս Իրանի արտաքին գործերի նախարար Մոհամադ Ջավադ Զարիֆի այցն էր։ Կիրակի օրը նա ժամանեց Ֆրանսիայի հարավային Բիարից քաղաք, որտեղ անցկացվում էր գագաթաժողովը։ Իրանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Աբաս Մուսաֆին Թվիտերում գրել է, որ Զարիֆը Բիարից է ժամանել շարունակելու բանակցությունները կապված Իրանի եւ Ֆրանսիայի նախագահների վերջին նախաձեռնությունների հետ։ Մամուլի խոսնակը նշել է, որ ԱՄՆ-ի պատվիրակության հետ բանակցություններ պլանավորած չեն։ Նա նաև նշել է, որ Զարիֆի այցը կատարվել է Ֆրանսիայի արտգործնախարարի հրավերով։ Լրագրողները ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփին, երբ հարցրել են Զարիֆի ներկայության մասին, նա միայն կարճ պատասխանել է. «No comment»։ Թրամփը նշել է, որ անցած շաբաթ օրը մեծ յոթնյակի առաջնորդները գագաթաժողովի առաջին օրը քննարկել են Իրանի հարցը եւ հանգել երկու ընդհանուր դիրքորոշման։ Մեծ յոթնյակի անդամներից ոչ մեկը չի ցանկանում, որ Իրանը ատոմային զենք ունենա, եւ բոլոր անդամները խորապես հանձնառու են տարածաշրջանում կայունության եւ խաղաղության հաստատման։ Washington Post-ը գրում է, որ Զարիֆի այցը հանկարծակի է բերել Թրամփին եւ եւս մի տար ավելացրել աշխարհի տնտեսապես ամենազարգացած երկրների առաջնորդների հանդիպման լարվածությանը։ Ֆրանսիայի բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը անունը չհրապարակելու պայմանով Washington Post-ին ասել է, որ Զարիֆի այցը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի գաղտնի նախաձեռնությունն էր։ Մյուս առաջնորդները այդ մասին տեղեկացված չէին։ Մեծ յոթնյակի գագաթաժողովի մեկնարկի նախորեին Իրանի արտաքին գործերի նախարարը Փարիզում հանդիպել էր Ֆրանսիայի նախագահին եւ արտգործնախարարին։ Հարցազրույցներ տվել Եվրանյուսին, Ֆրանս պրեսին, Ֆրանս 24 հեռուստաընկերությանը։ Այդ մասին Զարիֆը գրել է նաեւ իր Թվիտերում, նշելով, որ հաջորդ այցելությունները Պեկինն է եւ Տոկիոն։ Բիարիցը նա չէր նշել։ ԱՄՆ-ի ֆինանսների նախարար Սթիվ Մնուչինը, ով նույնպես գտնվում է գագաթաժողովում, ասել է, թե Թրամփը հնարավոր է ցանկանա հանդիպել Զարիֆի հետ։ Նախկինում նախագահը ասել էր, որ եթե Իրանը ցանկանում է նստել եւ բանակցել, մենք նախապայմաններ չենք դնի։ Կիրակի օրը Ֆրանսիայում լրագրողներին ասել էր ԱՄՆ-ի ֆինանսների նախարարը։ Հիշեցնեմ, Միացյալ Նահանգները վերջերս պատժամիջոցներ է սահմանել հենց Զարիֆի հանդեպ, իսկ Իրանի միջուկային ծրագրերի հարցում ամենակոշտ դիրքորոշումն ունի Թրամփի վարչակազմը, ԱՄՆ-ն դուրս է եկել 2015-ի Իրանի եւ աշխարհի գերտերությունների միջև ստորագրված միջուկային համաձայնագրից եւ խիստ պատժամիջոցներ սահմանել Իրանի հանդեպ։
ֆրանսիացի պաշտոնյաներից մեկը Associated Press-ին ասել է, թե Զարիֆին հրավիրելը միջուկային ծրագրերի շուրջ լարվածությունը մեղմելու նպատակ ունի, իսկ հարցին, թե արդյոք Սպիտակ տունը տեղեկացված է եղել այդ որոշման մասին, ֆրանսիացի պաշտոնյան պատասխանել է. Մենք գործում ենք մեր սեփական որոշումներով։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, թարմ նորություններով կհանդիպենք ժամը 14:00-ին։